Հարգելի գործընկերներ, մեկ տարի առաջ Հայաստանում տեղի ունեցավ ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն և դրանից հետո մի շարք ուժեր, այդ թվում նախկին կոռուպցիոն համակարգի հետ ուղղակի կամ անուղղակի կապ ունեցող փորձեցին իրենց համար Հայաստանի Հանրապետությունում քաղաքական գործունեության որոշակի դաշտ ստեղծել, ինչը բնական է և նորմալ ժողովրդավարական ցանկացած երկրի համար։ Մեկ տարվա փորձերի և գործունեության արդյունքում այդ ուժերը վերջնականորեն հաստատացան, որ անդառնալիորեն հայտնվել են քաղաքական լուսանցքում և վերջին շրջանում մենք տեսնում ենք հետևյալ դրսևորումները, որ ըստ ամենայնի հուսահատ քաղաքական որևէ աջակցություն ստանալու հեռանկարի հանդեպ որոշ շրջանակներ որոշել են Հայաստանի Հանրապետությունում իրականացնել բռնության և բռնության քաղաքական լեգիտիմացման քարոզ։ Եվ նույնիսկ տեղի են ունենում այս առումով կազմակերպված ակցիաներ, որոնց հիմնական ասելիքը հետևյալն է, որ ահա իրենք պատրաստվում են Հայաստանում բռնությամբ քաղաքական հարցեր լուծել։ Եվ այս ասելիքը ռիտորիկան գնալով ավելի կազմակերպված բնույթ է ստանում և նույնիսկ մենք օպերատիվ տեղեկություններ ունենք, որ այդ շրջանակների որոշ հատվածը որոշել է այսպես ասած սևազգեստ մարդկանց խմբեր ձևավորել, որոնք քաղաքում կշրջեն և որոշակի տրամադրություն կփորձեն ստեղծել, որոշակի լկտի պահվածքով աչքի ընկնել և այլն են, և այսպես շարունակ։ Այս ամենի համատեքստում ես ուզում եմ արձանագրել, որ այն երկրում, որտեղ հաղթել է ոչ բռնի թավշյա հեղափոխությունը և որտեղ տեղի են ունենում բռնության կոչերը, այս պայմաններում իրավապահ համակարգը չի կարող լինել թավշյա։ Եվ այս պայմաններում իրավապահ համակարգը պետք է շատ կոշտ հակահարված տա բոլոր նման երևույթների։ Սկսած այն երևույթից, որ օրինակ Երևանի ազատության հրապարակը, ուսենք ինչ-որ մարդիկ, ինչ-որ ժամերի փորձում են դարձնել երթևեկելի գոտի ավտոմեքենաներով մտնել ճռիկներ անել, այսպես ասած, ավտոմեքենաներ վարել մայթերով, և սա ըստ էության որոշակի նպատակով է արվում ցույց տալու համար, որ երկրում իբր հաստատված է անիշխանություն և երկրում չկա իրավակարգ կամ երկրում իրավակարգը թույլ է։ Ես ուզում եմ արձանագրել, որ նման դեպքերում Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պետք է, և ընդհանրապես իրավապահ համակարգը պետք է խնդրին վերաբերվի ոչ թե որպես երթևեկության կանոնների խախտում, որովհետև սրանք ուղղակի երթևեկության կանոնների խախտում չեն, սրանք բացահայտ արհամարանք են հանրության նկատմամբ, օրինականության նկատմամբ, պետական կարգի նկատմամբ, և բոլոր այսպիսի դեպքերով պետք է զբաղվեն ոչ միայն պետավտոտեսությունը, ճանապարհային ոստիկանությունը, այլև հասարակական կարգի և անվտանգությամբ զբաղվող ուժերը և նման պահվածքով հանդես եկող ցանկացած անձ պետք է լրջորեն փոշմանի իր կատարած արարքի համար։ Եվ ես այսօր առավոտյան այս թեմայով նաև զրույց եմ ունեցել ոստիկանության պետի հետ, ինչ վերաբերվում է այդ սևազգեստ խմբերին, այդ սևազգեստ խմբերին պետք է տեղորոշել, սև շորերի հարցը լուծել, ծաղկավոր բաբջկան կապել և
ճանապարել վառ ծաղիկներով հնարավորինս եւ ճանապարել բնականոն քաղաքակիրթ օրինական կյանքի։ Պարոն Սիպյան, պարզ է խնդիրը առաջադրված։ Այո, պարոն վարչապետ, կատարի։ Պարոն Վանեցյան, պարզ է խնդիրը առաջադրված։ Պարոն վարչապետ, պարզ է կատարի։ Պարոն Դավթյան, ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ դատախազությունը նույնպես այս երևույթներին ոչ միայն մոտենա ուղղակի քրեական օրենսգրքի այս կամ այն հոդվածի զուտ առանձին վերցրած մեկնաբանության տեսակետից, այլև ընդհանրապես հարային անվտանգության տեսակետից, որովհետև իմ կարծիքով կոնկրետ գործողություններ են արվում փողոցում քայլող քաղաքացիների շրջանում պաշտպանվածության զգացումը խաթարելու համար։ Սա հանրային անվտանգության և ազգային անվտանգության խնդիր է։ Եվ այս հարցերին մոտենալ ուղղակի զուտ քրեական օրենսգրքի մի հոդվածի շրջանակներում ես կարծում եմ այդքան էլ արդարացված չի։ Եթե կա անհրաժեշտություն նույնիսկ, պետք է նախաձեռնել օրենսդրական փոփոխություններ և բռնության քարոզը, ատելության քարոզը պետք է շատ խիստ հակազդեցության արժանանա, ընդ որում ես ուզում եմ ընդգծել։ Բացարձակապես կապ չունի, թե բռնության քարոզը իրականացնողները հանդես են գալիս որպես իշխանության համակիր, հանդես են գալիս որպես ընդդիմության համակիր, բացարձակապես կապ չունի։ Հայաստանում բռնության քարոզ իրականացնող ցանկացած մարդ պետք է ստանա կոշտ հակահարված։ Հաջորդ անգամ բերանը բացելուց առաջ բռնության քարոզի համար։ Ես խնդրում եմ ճիշտ հասկանաք խոսքը քաղաքական գործունեության, քննադատության, սուր քննադատության մասին չէ, որը երաշխավորված է Հայաստանի Հանրապետությունում անշրջելիորեն։ Բռնության քարոզի համար, բռնության բառապաշարի օգտագործման համար բերանները բացելուց առաջ պետք է 10 անգամ մտածեն։ Եթե 10 անգամ մտածելուց հետո այնուամենայնիվ գնան դրա նման գործողությունների, ուրեմն 10 անգամ պետք է հակահարված ստանան և այդ հակահարվածը պետք է չլինի թավշյա, այդ հակահարվածը պետք է լինի երկաթյա։ Եվ ես հույս ունեմ, որ մենք այսօրվա խոսակցության արտահայտումը կամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այսօրվա խոսակցության արտահայտումը կոնկրետ կտեսնեն։ Պարոն Սիպյան, կարծում եմ ճիշտ կլինի, որ ձևավորեք խումբ, որտեղ ասում եմ նման հարցերով ուղղակի պետավտոտեսությունը կամ սովորական ընթացակարգերով չպետք է զբաղվել, կձևավորեք խումբ, որը ահազանգերին քաղաքացիների այս կապակցությամբ սովորականից 10 անգամ ավելի արագ կարձագանքի և արագ միջոցներ կձեռնարկի և այդ միջոցները կլինեն տեսանելի հանրության համար։ Շատ լավ, պարոն վարչապետ, առավոտյան ձեզ հետ զրուցելուց հետո անմիջապես տվել եմ համապատասխան հանձնարարական, նաև կառավարության ինստիտուտից հետո նույնպես կլինեն հատուկ ևս հանձնարարություններ։ Շատ լավ, շնորհակալ եմ, հարգելի համեցեք Պանդովից։ Վարչապետ, նմանատիպ դեպքերում հատկապես նաև վերջին օրերին կատարված դեպքերի հետ կապված։ Բնականաբար դրա արձագանքներով պայմանավորված մեր պահանջն է հետաքննության նախաքննության մարմիններից, որպեսզի դա չդիտարկվի որպես մեկ լոկալ դեպք և դրա ամբողջ մեխանիզմը բացահայտելուն ուղված գործողություններ իրականացվում են։ Մենք հետևում ենք, որ լրիվ ծավալով իրականացվի հնարավոր կազմակերպիչներ, դրդիշներ, օժանդակողներ, կամ եթե այլ ավելի ծանր հանցագործություն են նախապատրաստվում, ես ամեն ինչը բացահայտվի։ Այսինքն մենք իրավական գնահատականները տալուց բնականաբար հետևում ենք, որպեսզի լիարժեք ամբողջ ծավալով բացահայտվի, իսկ ամբողջ ծավալով բացահայտման արդյունքում եղած ապացույցներն ենք գնահատում։ Ավելորդ չեմ համարում նշել ձեր բերած օրինակը մեքենաների այդ դիտավորությամբ հասարակական կարգի խախտումը, որը այո, միայն երթևեկության կանոնների խախտման չի հանգեցնում, և ուզում եմ ասել, որ նմանատիպ դեպքեր մենք ունեցել ենք
դա դիտարկել ենք որպես խուլիգանություն եւ դրանով նաեւ դատական ակտ ենք ունեցել, այսինքն դատավճիռ է եղել այդպիսի վարքագծի դրսևորումը, դիտարկվել է ոչ թե վարչական իրավախախտում, այլ դիտարկվել է որպես հասարակական կարգի դեմ ուղված հանցագործություն, կոնկրետ դեպքում խուլիգանություն։ Հետևաբար կարծում եմ, որ միասնաբար պետք է ապահովի դրանով նախ եւ առաջ անհրաժեշտ ապացուցողական բազայի ապահովումը, իսկ լիարժեք նախ հանգամանքների բացահայտումը, հետագայում հանգամանքները իրենց գնահատականը ստանալու են։ Ինչ վերաբերում է բռնության կոչերին, մենք մեր ուսումնասիրություններով դեռևս 2 տարի առաջ նախաձեռնեցինք այս ուղղության փոփոխություններ։ Հենց դատախազություններ ներկայացրել նախագիծ, որ քրեականացվի մեր երկրում հանցագործություն կատարելու կոչերը։ Երկարատև քննարկումներից հետո ի վերջո կառավարությունից ազգային ժողով գնաց միայն ահաբեկչության կատարման կոչերը։ Այսինքն տարբեր ուսումնասիրությունների եւ քննարկումների արդյունքում դիտարկվեց, որ ընդհանրապես անցագործության կամ գոնե ծանր կամ առանձնապես ծանր անցագործություն կատարելու կոչերը չկրականացվի։ Անկեղծ ասած, ես շարունակում եմ մնալ իմ հին կարծիքին եւ կարծում եմ, որ քանի դեռ օրենքը չի ընդունվել նաեւ ազգային ժողովում, կարելի է այս ուղղությամբ շարունակել քննարկումները։ Շատ լավ, պարոն Դավթյան, շնորհակալ եմ։ Ես պաստորեն հասկացա, որ մի մասով այսօր էլ արդեն մենք օրենսդրական գործիքակազմը ունենք, մյուս մասով էլ ունենք կատարված որոշակի աշխատանք, որի հիման վրա կարող ենք մենք շարունակել այդ աշխատանքը, հասկանալու համար, թե ինչպես ձևակերպենք, որ Հայաստանում ժողովրդավարությունը, խոսքի ազատությունը, արտահայտվելու ազատությունը որևէ կերպ չսահմանափակվի, մյուս կողմից բացառվի իրավիճակը, երբ որ բռնության քարոզը եւ բռնության բառապաշարը կարող է դառնալ սովորական առօրյա ինչ-որ բան, որը անխուսափելիորեն կբերի կոնկրետ դրսևորումների, եւ հետո մենք ստիպված կլինենք պայքարել հետևանքների դեմ, եթե մենք այսօր չտեղորոշենք պատճառները եւ այդ պատճառները արմատախիլ չանենք, այնպես որ կարծում եմ, որ այդ թեմայով քննարկումները մենք կարող ենք սկսել։ Պարոն Կիրակոսյանը այստեղ է, Եղիշե Կիրակոսյան, պարոն Կիրակոսյան, խնդրում եմ այդ բարձրացրեք այդ նախկինում առաջարկված նախագիծը եւ տեսնենք, թե դատախազության հետ համատեղ կառավարությունում տեսնենք, թե ինչպես կարող ենք այդ ուղղությամբ ինչ կարող ենք անել, որը նաև լիարժեք համապատասխանի մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայով եւ ընդհանրապես մարդու համընդհանուր իրավունքների չափանիշներին։ Այսինքն, սա այս դեպքերի, այս թեմաների մասին, որ խոսում ենք, մենք պետք է միշտ արձանագրենք, որ մեր ժողովրդավարական արժեքները որևէ կերպ չպետք է տուժեն, եւ կարծում եմ, որ ընդհակառակ հենց բռնության քարոզը առաջին ամենամեծ սպառնալիքն է ժողովրդավարության, մարդու իրավունքների եւ օրինականության։ Համեցեք բանդատ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես ուզում եմ սկսել կարևորելով նրանից, որ դուք նշեցիք, որ խոսքի ազատության պաշտպանվածությունը կարևորագույն նշանակություն ունի, այդվում քաղաքական խոսքի, այդվում քննադատության դեպի իշխանությունները, սա կարևորագույն նշանակության եւ կարևոր արժեքներից մեկն է, այո, որ նաեւ վերջին ժամանակներ զարգանում է, բայց ես ուզում եմ առավել զարգանում է, բայց ես ուզում եմ նաև հատուկ նշել, որ ես նույնպես խիստ անընդունելի դատապարտելի եմ համարում բռնության քարոզի հետ կապված որևէ երևույթ, եւ ուզում եմ ասել, որ ընդամենը ազգային ժողովում 3-7 օր ես ներկայացեցի տարեկան հաղորդումը, որտեղ հիմնարար սկզբունքներն ու նաև խորհրդարանի հետ էլ քննարկեցինք, որ ցավոք սրտի կան բռնության քարոզի եւ կոչեր եւ այլն, ինչը կարծում եմ, այո, պետք է արժանանա պետության շատ արագ արձագանքին, եւ ուզում եմ նաեւ նշել, որ եթե տեղի ունենում բռնության քարոզ կամ բռնության կոչեր եւ դրան պետությունը չի արձագանքում պատշաճ ու ժամանակին, իհարկե օրենքի սահմաններում, ապա դա չի ունենում կանխարգելիչ նշանակություն, պատշաճ կանխարգելիչ նշանակություն։ Եվ ես առումով, որպես մարդու իրավունքների պաշտպան, որպես անկախ պաշտպանատար անձ, ես պատրաստ եմ նույնպես համագործակցել, որովհետև մենք մեր գործընկերներին իրավապահ մարմինների պարբերաբար ուղարկում ենք տեղեկություններ, հատկապես նրանք, որոնք անմիջականորեն, որովհետև մեր դիտարկումը ցույց է տալիս, որ կան բռնության կոչեր, որոնք կոնկրետ նաև մարդկանց են ուղղված եւ կոնկրետ հաշվեհարդարի սպառնալիքներ են պարունակում։ Ես կարծում եմ,
Այս առումով նույնպես պետք է պետությունը արագ հակազդի, այո, որպեսզի դրանք ունենան կանխարգելիչ նշանակություն, եւ դարձյալ ավելորդ չեմ համարում հատուկ կարևորել այն թեզը, որ նշվեց, որ սա որևէ կերպ չի նշանակում, որ խոսքի ազատության պաշտպանվածության հետ կապված խնդիր պետք է լինի։